30 տարի Շուշին եղել է անհեն, վազգենը տակաղի մեջ վրած, են մոտ են ու չի գիտեն դիլին դիլին եղան, հիմա էլ Վաղը Ստեփանակերտն ես հանձնելու, հանձնող է իր տավարի ծնունդ, ես բանակցությունները սկսում եմ իմ կետից, սա էր քո կետը բանակցությունների, 30 տարի բանակը թալանել են, 30 տարի բանակը թալանել, բայց բանակը Շուշին չի հանձնել,